Հայաստանցիների շուրջ 1/3-ն էմիգրանտ է։ Այս ցուցանիշով մենք 210 երկրների շարքում 17-րդն ենք։ Մինչդեռ հարցման համաձայն հայաստանցիների 48%-ը ժամանակավոր, իսկ 22%-ը մշտապես կմեկներ Հայաստանից։ Հարևանների հետ համեմատած, մեր երկրի էմիգրանտների մասնաբաժինը բնակչության մեջ ավելի մեծ է՝ 28%։ Վրաստանում բնակչության 25%-ն է էմիգրանտ, իսկ Ադրբեջանում 16%-ը։ Իսկ ո՞ւր են գնում Հայաստանից։ Առաջինը Ռուսաստան, երկրորդը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, երրորդը Ուկրաինա, հետո արդեն Վրաստան, Իսրայել, Գերմանիա, Ֆրանսիա։ 2005-ից 2010 թվականներին Ամերիկան ունեցել է էմիգրանտների ամենամեծ ներհոսքն աշխարհում։ Ամերիկային նախորդում են Ռուսաստանը, Գերմանիան, Սաուդյան Արաբիան։ Իսկ բնակչության մեջ միգրանտների ամենամեծ մասնաբաժինն ունի Կատարը՝ 87%։ Հաջորդը Միացյալ Արաբական Էմիրություններն են, որտեղ բնակչության 70%-ը ներգաղթյալ է։ Իմիջիայլոց, Ամերիկա-Մեքսիկա միգրացիոն միջանցքն աշխարհում ամենամեծն է, որով 2010-ին անցել է 12 միլիոն միգրանտ։ Աշխարհում այսօր բնակչության ավելի քան 3%-ը միգրանտ է։ Մեկ այլ թվով, 33 մարդուց մեկն այսօր աշխարհում միգրանտ է։ Նրանք կարող են կազմել ըստ բնակչության թվի 5-րդ ամենամեծ երկիրը աշխարհում՝ Բրազիլիայի փոխարեն։